Դիանա Գրիգորյանը տարիներ շարունակ հեռուստադիտողին հայտնի է եղել իր աշխատասիրությամբ ու մեկը մյուսի հետևից նոր աշխատանքներ ներկայացնելով, եւ չնայած նրան, որ դեռ շատ փոքր տարիքից նրա երեխաները հայտնի են հեռուստադիտողին, Դիանան նրանց մասին շատ չի խոսում եւ վերջին շրջանում էլ նրանց հետ հրապարակումները շատ չեն։ Օրերս նա իր Instagram-յան էջում հարց ու պատասխան էր կազմակերպել, որտեղ հարցերից մեկը վերաբերում էր պրոդյուսերի երեխաներին։ Դիանա ջան, ինչու ձեր երեխաները չեն նկարահանվում ձեր սերիալներում։ Երեխաներս Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, այնտեղ են սովորում, պատասխանել է նա։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ լուսանկար։